ամեն օր եք նվագում։ Այո, այո, ամեն օր։ Ասենք տարբեր ժամերի թե ոնց։ Չէ, նույն ժամերին գալիս են։ Երևանից է գալիս։ Երևանը լավ եղավ գալիս են, էլ նույն ժամերին։ Կանի ժամ։ Մեկից միջև ժամը 4-ը 5-ը։ Դուք մասնակիցությամբ ինչ եք։ Երաժիշտ եմ։ Երաժիշտ։ Իսկ սպան է։ Հա։ Ձեր որդին է։ Աջան, չէ, այս ինգլիսը։ Ինգլիսը։ Եղավ, եղավ։ Մերսի, ձեր անունը։ Ռոբերտ։ Եղավ, Ռոբերտ։